Բարև ձեզ, եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Անի Ստեփանյանն եմ, որ վայրադարձությունները նախամարոտ։ Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի 3-1 նրկած նիստն այսօր շարունակվել է փակ ձևաչափով։ Հանձնաժողովի նախագահը մինչ նիստի սկսվելը խոսքը տրամադրել է Դավիթ Տոնոյանին։ Միեդում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի գնահատմամբ Կարմիր Խաչայ մարդասիրական մանդատ իրականացնող սուբյեկտից վերածվել է Ադրբեջանի հետ գործող սուբյեկտի։ Եվրոնյուզին տված հարցազրույցում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ կա պայմանավորվածություն, որ Բաքվի և Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենա երկխոսություն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության մասին միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Ռուսաստանը շարունակում է շահագրգիռ մնալ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացն առաջ մղելու հարցում։ Լրագրողների հետ հանդիպման ընթացքում հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը հայտարարել է, որ Ադրբեջանի ագրեսիան սարսափելի է և որ մարդասիրական օգնությունը Արցախի ժողովրդին սադրանք չէ, այլ անհրաժեշտություն։ ՊԵԿ-ը կանխել է ճշգրիտ տարածման հայտարարագրերով հագուստի և կոշիկի ներմուծման դեպքեր։ Միջազգային չափորոշչից ելնելով, մինչև 1 տարեկան լսողական խնդիր ունեցող երեխաները կվիրահատվեն։ Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի 3-1 նրկած նիստն այսօր շարունակվել է փակ ձևաչափով։ Մենք գնում ենք առաջ և չենք սպասում, թե ինչ գնահատականներ կտա ընդդիմադիրները, որովհետև սա վերաբերում է մեր երկրի անվտանգությանը և մեր աշխատանքները միտված են անվտանգության բոլոր կորուստների վերականգնման հնարավորությունների ստեղծմանը։ Ասել է Անդրանիկ Քոչարյանը, հանձնաժողովի նախագահը մինչ նիստը սկսել է, խոսքը տրամադրել է Դավիթ Տոնոյանին։ Հասկացա, որ կազմը չի փոփոխվել։ Եվ հաշվի առնելով կրկին իմ խնդրանքին, իմ դիմումին ընդդիմադիրների մասնակցության հետ կապ վերաբերյալ, ես գտնում եմ, որ սա իրականում պաշտպանության և անվտանգության հետ կապված հարցերում կորսված պահ է ամեն դեպքում։ Սա իմ գնահատականն է, ինչպիսին էլ որ շահարկումներ կշարունակվեն լինել ընդդիմադիրների կողմից, որոնք որ հիմա բաց ասում են, որ իմ համար անընդունելի են։ Կարծում եմ, որ քանի որ ցնողը չկա, ես առաջարկում եմ անցնել փակ ռեժիմի։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն ընդունել է Հայաստանում դիվանագիտական առաքելությունն ավարտող ԵՄ պատվիրակության ղեկավար Արտակարգ Եվրիազոր դեսպան Անդրեա Վիկտորինին հանդիպման շրջանակում Անահիտ Մանասյանը ներկայացրել է Բերձորի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակին, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հովանու ներքո Հայաստան բուժման նպատակով տեղափոխվող 68-ամյա քաղաքացուն Ադրբեջանի կողմից առևանգելու հետ կապված հարցեր։ Այս համատեքստում պաշտպանը հատուկ ընդգծել է միջազգային հանրության արձագանքի և քայլերի ձեռնարկման կարևորությունը, նաև ԵՄ տարբեր հաստատությունների և պաշտոնատար անձանց շրջանում։ Այսօր Կարմիր Խաչայի գրասենյակի դիմաց բողոքի ակցիային մասնակցում է նաև ադրբեջանական անցակետից առևանգված Վագիվ Խաչատրյանի դուստրը, Վերա Խաչատրյանը։ Նա պահանջել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեից ապահովել տեսազանք հոր հետ, որպեսզի իմանա, թե հայրը ֆիզիկապես ինչ վիճակում է։ Միեդում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի գնահատմամբ Կարմիր Խաչը մարդասիրական մանդատ իրականացնող սուբյեկտից վերածվել է Ադրբեջանի հետ գործող սուբյեկտի, երբ թույլ է տվել Վագիվ Խաչատրյանի առևանգումը։ Իրավապաշտպանի համոզմամբ Կարմիր Խաչը կարող էր շատ կոշտ արձագանքով կանխել միջադեպը, հենց սկզբից այս հարցի մասին տեղեկացնելով կենտրոնական մարմիններին։ Այժմ Կարմիր Խաչը ունի հնարավորություն մաքրելու անունը, հարկավոր է կոշտ հայտարարությամբ հանդես գալ և ստիպել Ադրբեջանին գոնե այս փուլը հրաժարվել հանցավոր գործունեությունից։ Ադրբեջանը կասկածի տակ է դրել Կարմիր Խաչի մարդասիրական ամբողջ գործունեությունը, առևանգելով Արցախի բնակիչ Վագիվ Խաչատրյանին։ Նաև օգտագործել է միջազգային կառույցի հանդեպ ունեցած վստահությունը իր խնդիրը լուծելու նպատակով։
Միեդում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի խոսքով, նախ Ադրբեջանը պետք է Կարմիր խաչին տեղյակ պահեր, որ կա հանցագործության համար փնտրվող անձ, որը կարող է ձերբակալվել։ Կարմիր խաչն էլ պետք է դրամասին տեղեկացներ Վագիֆի ընտանիքի անդամներին և միայն գիտակցված համաձայնության պարագայում իրականացներ տեղափոխումը։ Այս միջադեպով տեսանք, որ հարցակման թիրախ է դարձել ոչ միայն Արցախի քաղաքացին, ովքեր եղել և դեռ երկար ժամանակ մնալու են ադրբեջանական ապօրինի գործողությունների թիրախում։ Մենք տեսանք, որ թիրախավորվեց Կարմիր խաչը, որը մարդասիրական մանդատ իրականացնող սուբյեկտից վերածվեց Ադրբեջանի հետ համագործակցող սուբյեկտի։ Իրավապաշտպանի համոզմամբ Կարմիր խաչը կարող է շատ կոպիտ արձագանքով կանխել միջադեպը, հենց սկզբից այս հարցի մասին տեղեկացնելով կենտրոնական մարմիններին։ Բացի այդ, Կարմիր խաչը պարտավոր էր արձագանքել իր գործունեության խոչընդոտների մասին, կոչ անելով ավելի կոշտ գործիքակազմ ունեցող կառույցներին աջակցել Կարմիր խաչի մանդատին։ Հարցին, թե ինչու է Կարմիր խաչը պասիվ այս հարցում, Սիրանուշ Սահակյանը պատասխանեց. «Նրանք անընդհատ վախեցած են ադրբեջանական արձագանքներից. Ադրբեջանը տակտիկական նկատառումներով անընդհատ ռիսկեր է ստեղծում, սպառնում է, որ առհասարակ անհնարին կդարձնի Կարմիր խաչի գործունեությունը Ադրբեջանում»։ Եվ նրանք գերզգուշավոր դիրքերից են հանդես գալիս, որ ապահովեն իրենց շարունակական գործունեությունը այդ երկրում։ Մենք տեսանք, որ Կարմիր խաչի հետ համագործակցության արդյունքում նախապայման ստեղծվեց, որպիսի Վագիֆ Խաչատուրյանը դառնա կեղծված քրեական հետապնդման զոհ։ Անդրադառնալով նրան, որ Հակարիի կամրջի վրայից Ադրբեջանի կողմից առևանգված Վագիֆ Խաչատրյանը հրաժարվել է Կարմիր խաչի միջոցով հաղորդակցվել իր հարազատների հետ, Սիրանուշ Սահակյանը նշեց, չկա հստակ տեղեկատվություն, թե ինչ պատճառներով անձը պետք է հրաժարվեր հարազատների հետ զրույցներից։ Արդյոք անձը գտնվել է պատշաճ հոգեբանական և ֆիզիկական վիճակում այդ որոշումը կայացնելու ժամանակ, թե կամքի ազատ կամ արտահայտության սահմանափակումների և հարկադրանքի ներքո զրկվել է այդ երաշխիքի օգտագործումից, այստեղ դարձյալ մենք տեսնում ենք լռություն, որը իմ կարծիքով հիմնավորումներ չունի։ Ադրբեջանը Կարմիր խաչի առաքելության միջոցով Խաչատրյանին Արցախի արդարադատության դաշտից խաբեությամբ է բերել Ադրբեջանի արդարադատության դաշտ, ինչը մարդու իրավունքների տեսանկյունից կոչվում է արտակարգ հանձնում, իսկ սա խախտում է անձի իրավունքները։ Այս դեպքում միջազգային իրավունքը բացառում է արդարադատականությունը։ Այնուհետև Ադրբեջանը ոչ արժանահավատ մեկնաբանություն տվեց, որ անձը միջազգային հետախուզման մեջ է եղել, ինչը հերքեց նաև Հայաստանի ՄԻՊ-ը։ Այսպիսի իրավիճակում արդարացի գործընթացներ ակնկալել չենք կարող։ Սահակյանը Վագիֆ Խաչատրյանին դատական ատյանների միջոցով վերադարձնելը չի խրախուսում, քանի որ այդ կերպ տարիներ կպահանջվեն։ Այնինչ Արցախի քաղաքացուն պետք է օր առաջ դիվանագիտական կամ քաղաքական ճանապարհով վերադարձնել և ստիպել Ադրբեջանին դադարեցնել նման գործելակերպը։ Այդեկ Իրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանը Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոց կիրառելու պահանջով մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմում է ներկայացրել Ռաշիդ Բեկլարյանի իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Facebook-ի իր էջում գրառում է կատարել միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը։ Վերջինս մոլորվելու հետևանքով հայտնվել էր ադրբեջանական վերահսկողության ներքո գտնվող տարածքում։ Եվրոնյուզին տված հարցազրույցում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ կա պայմանավորվածություն, որ Բաքվի և Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենա երկխոսություն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության մասին միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Փաշինյանի խոսքով այդ երկխոսությունը նույնպես մինչև այս պահը տեղի չի ունեցել։ Խոսելով Հայաստանի և Ադրբեջանի միջև միջնորդական ջանքերի մասին, կառավարության ղեկավարը նշել է, որ ընդհանրապես միջնորդության առավելությունները վաղուց և բոլորին հայտնի են, բայց բոլոր միջնորդություններն ունեն որոշակի թերություններ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրոնյուզին տված հարցազրույցի ժամանակ անդրադարձել է նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագրին, ընդգծելով, որ մինչ այժմ էլ որոշակի դրույթներ դեռևս խախտվում են Ադրբեջանի կողմից։ Նախ պիտի ասեմ, որ այնուամենայնիվ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթուղթը խաղության պայմանագիր կամ ինչպես դուք անվանեցիք, խաղության գործարք չի իր իրավական կողմով, բայց ոչ այնքան դե յուրե, որքան դե ֆակտո այն նրա մի շարք դրույթներ կոպտորեն խախտված են։ Դուք ձեր հարցը
նշեցիք խոսելով Լեռնային Ղարաբաղի մասին։ Եվ դա հասկանալի է բոլորին, բայց օրինակ Ադրբեջանը շարունակում է պնդել, որ Լեռնային Ղարաբաղ չկա։ Չնայած նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ սահմանված է Լեռնային Ղարաբաղ սուբյեկտի գոյությունը, եւ Ադրբեջանի նախագահն էլ ստորագրել է այդ հայտարարության ներքո, ավելին նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում կա շփման գիծ, եւ Լեռնային Ղարաբաղը ունի տարածք, որը սահմանված է Եռակողմ հայտարարության 7-րդ կետով։ Վարչապետն անդրադարձել է նաև Եռակողմ հայտարարության նույն 7-րդ կետին, որը վերաբերում է փախստականների եւ ներքին տեղահանված անձանց վերաբնակեցման խնդրին։ Ըստ որի տեղահանված անձինք վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ՝ ՄԱԿ-ի փախստականների հարցերով բարձր հանձնակատարի գրասենյակի հովանու ներքո։ Սակայն վարչապետի խոսքով մինչ օրս Ադրբեջանը չի կատարել իր առջև դրված պարտավորությունը, ընդգծելով, որ 44-օրյա պատերազմի ընթացքում հայաթափված մի շարք գյուղերում շինարարական աշխատանքներ են ընթանում եւ ըստ Ադրբեջանի այդ տարածքները վերաբնակեցվելու է ադրբեջանցիներով։ Եռակողմ հայտարարության հաջորդ կարևոր կետը վերաբերում է ռազմական գործողությունների ժամանակ գերիների եւ քաղաքացիական անձանց պատանդարության խնդրին։ Միջև հիմա վերադարձված են հեճուկս Եռակողմ հայտարարության 8-րդ կետի գերիները, պատանդներ այլ պահվող անձինք, որոնք Հայաստանի Հանրապետությունից, հայկական կողմից միջև այժմ 33, մինչև վերջերս 33 կար, 33 գերի կար, վերջերս էլ 2 հոգի առևանգվեցին։ Փաշինյանի խոսքով խաղաղություն ոչ միայն կարող է, այլ պետք է լինի։ Դա է իմ մոտեցումը, դա է իմ համոզմունքը եւ հավատը։ Ես կարող եմ սկսել նախավերջի Բրյուսելյան մեր հանդիպումից, երբ որ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի ներկայությամբ մենք Ադրբեջանի նախագահի հետ պայմանավորվեցինք, որ ձեռք բերեցինք պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են միմյանց 29,800, դա Հայաստանի դեպքում, եւ 86,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Փաշինյանը նշել է, որ պայմանավորվածություն կա, ըստ որի Բաքվի եւ Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենա երկխոսություն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության նպատակով, սակայն այս մասով նույնպես որևէ երկխոսություն տեղի չի ունեցել։ Անդրադառնալով միջազգային դերակատարներին, Փաշինյանը նշեց Եվրոպական միության միջնորդական ջանքերը ուղղված բանակցություններում։ Բարձր գնահատելով Եվրոպական միության միջնորդական դերը, Փաշինյանը խոսել է նաեւ բանակցային գործընթացում առկա դրանց թերությունների մասին։ Ամեն միջնորդություն ունի իր յուրահատուկ թերությունը, եւ եթե թույլ կտաք, ես կխոսեմ թերության մասին։ Հիմա օրինակ, տեսեք, Բրյուսելյան հարթակի առումով մենք տեսնում ենք հետեւյալ խնդիրը, եւ այդ խնդիրը շարունակական է, որ մենք սեղանի շուրջ պայմանավորվում ենք, որոշակի պայմանավորվածություններ ենք ձեռք բերում Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ եւ վկայությամբ, եւ եթե կողմերից որևէ մեկը այդ պայմանավորվածությունը չի հասցեագրում, այդ պայմանավորվածությունները չի հասցեագրում, չի իրականացնում, դրան չեն հետևում նույնիսկ գնահատականներ կոնկրետ։ Վարչապետի խոսքով ստեղծվել է նաև մի փաստաթուղթ, որտեղ ներառված են Բրյուսելյան հարթակում ձեռք բերված այն պայմանավորվածությունները, որոնք չեն կատարվել։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է նաև Բերձորի միջանցքի շրջափակման եւ դրա արդյունքում Արցախում ստեղծված հումանիտար աղետի մասին։ Վարչապետն ընդգծեց, որ այս համատեքստում Ադրբեջանը կոպտորեն խախտում է 2023 թվականի փետրվարի 22-ի ընդունված որոշումը, ըստ որի Ադրբեջանը պարտավորվում էր միջանցքով ապահովել տրանսպորտային միջոցների եւ քաղաքացիների երկկողմանի անխափան երթը։ Ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ է։ Ինչ է նշանակում հումանիտար ճգնաժամ։ Լեռնային Ղարաբաղ ընդհանրապես սնունդ չի մատակարարվում, արտաքին մատակարարման սննդի չկա։ Չկան առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքներ, եւ այս առումով մենք այնտեղ սովի իրական վտանգի առաջ են կանգնած, եւ
առողջապահական պրոբլեմների եւ այլն եւ այսպես շարունակ։ Բերձորի միջանցքի շրջափակմանը զուգահեռ Ադրբեջանը հայտարարում է Աղդամի ճանապարհը Լեռնային Ղարաբաղին հումանիտար օգնություն տրամադրելու մասով հասանելի է։ Վարչապետն անդրադարձել է նաեւ Ադրբեջանի այս հայտարարությանը։ Սկզբունքորեն գիտեք, կներեք մի քիչ աբսուրդ բան ասեմ, բայց լուսնից դեպի Լեռնային Ղարաբաղ էլ ճանապարհը բաց է։ Ոչ մի անցագրեն, բայց ես չեմ կարող խոսել ինձ անհայտ ինստիտուցիաների մասին, թե դա ինչ ճանապարհ է, Մարսից, լուսնից, չգիտեմ, ես խոսում եմ նրա մասին, ինչը փաստաթղթավորված հասկացություն է։ Հիմա ճանապարհը փակ է, եթե որևէ մեկ կասկածում է, դուք կարող եք հենց հիմա գնալ եւ փորձել գնալ դեպի Լեռնային Ղարաբաղ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն պաշտոնապես հայտարարում է Լեռնային Ղարաբաղ հումանիտար օգնություն հասնելու անհրաժեշտությունը, հակառակ դեպքում չէր ասի, որ ես չեմ կարող օգնություն։ Եվ երկրորդը արձանագրում է, որ ինքը դա չի կարողանել, եւ երրորդը չի կարողանել Լաչինի միջանցքի փակ լինելու պատճառով, եւ որին հետեւեց նաեւ, եթե չեմ սխալվում, Freedom House միջազգային կազմակերպության արձագանքը կոչով, որ պետք է ապահովել հումանիտար բեռների հասանելիությունը Լեռնային Ղարաբաղ։ Ալբերտ Սաֆարյան, Free News, Ազատ Լուրեր։ Ռուսաստանը շարունակում է շահագրգիռ մնալ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացն առաջմղելու հարցում։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ընթացքում հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, թե Ռուսաստանի բանակցային ակտիվությունը հայ-ադրբեջանական գործընթացի շրջանակներում նվազել է ռուս-ուկրաինական հակամարտության պատճառով։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, անդրադառնալով հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, նշել է. Ռուսական կողմն ամեն բան անում է տարածաշրջանում կայուն խաղաղության եւ ներդաշնակության հասնելու համար։ Մենք ամբողջովին եղել եւ շարունակում ենք մնալ շահագրգռված հայ-ադրբեջանական հարաբերությունների գործընթացի առաջմղման հարցում։ Մենք ամեն բան անում ենք ամուր խաղաղության եւ համաձայնության հասնելու համար տարածաշրջանում։ Մենք լիովին կատարում ենք մեր պարտավորությունները հարավային Կովկասում։ Ակտիվության ինչ նվազման մասին կարող է խոսք լինել, եթե վերջին 1-2 ամսում տեղի են ունեցել բարձր մակարդակով շփումներ Ռուսաստանի Դաշնության մասնակցությամբ։ Խոսելով Լաչինի միջանցքը հապաշրջափակելու ապրանքների եւ ապրանքների մատակարարումն ապահովելու եւ հումանիտար աղետներից խուսափելու համար Ռուսաստանի կողմից իրականացվող քայլերից, Զախարովան նշել է, որ Մոսկվան աշխատում է կողմերի հետ եւ վերահաստատում Լաչինի միջանցքը շտապ հապաշրջափակելու եւ Արցախի բնակիչների կյանքի համար նորմալ պայմաններ ապահովելու անհրաժեշտությունը։ Իհարկե, շատ բան կախված է նաև քաղաքական կամքից եւ փողզիչումային քայլերի պատրաստակամությունից, եւ այս դեպքում լարվածությունը կարելի է հանել, եւ դրա համար մենք աշխատում ենք կողմերի հետ։ Խոսելով ադրբեջանցի սահմանապահների կողմից Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պաշտպանության տակ գտնվող քաղաքացի Վագիվ Խաչատրյանի առևանգման, նաև Ռաշիդ Բեգլարյանի ձերբակալման մասին, Զախարովան ասել է, որ տեղի ունեցածը անկասկած դժվարացնում է առանց այդ էլ բարդանգուցալուծումների, փողզիջումների եւ լուծումների որոնումը։ Տեղի ունեցածը խորացնում է իրավիճակը։ Մենք տեսել ենք նաև տրամագծորեն հակառակ գնահատականներ հայկական եւ ադրբեջանական կողմից։ Մենք ելնում ենք հաշտեցման կարեւորությունից, ինչպես հայ-ադրբեջանական կարգավորման, այնպես էլ Ղարաբաղյան բնակչության իրավունքների եւ անվտանգության ապահովման համատեքստում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտնել է, որ Մոսկվան աջակցում է Բաքվի եւ Ստեփանակերտի միջև բանակցային գործընթացի մեկնարկին։ Մենք աջակցում ենք Բաքվի եւ Ստեփանակերտի միջև բանակցությունների մեկնարկին։ Այս թեման շահագրգիռ կողմերի հետ մեր շփումների օրակարգում է։ Ռուսաստանը ջանասիրաբար աշխատում է կողմերի մոտեցումները մերձեցնելու ուղղությամբ, որոնք ներկայում լրջորեն տարբերվում են Լեռնային Ղարաբաղում լարվածության աճի ֆոնին։ Զախարովան ընդգծել է, որ տարածքային վեճերը պետք է լուծվեն հայ-ադրբեջանական սահմանի, սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի շրջանակում։ Մեզ հայտնի են Բաքվի դիրքորոշումներն այդ հարցում։ Հայկական կողմը նույնպես նմանատիպ հավանականություններ ունի Ադրբեջանի նկատմամբ։ Հիմք ենք ընդունում այն, որ տարածքային վեճի հարցերը պետք է լուծվեն հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման և սահմանագծման գործընթացի շրջանակում, իսկ այն համակարգում է համապատասխան եռակողմ հանձնաժողովը։ Մենք ողջունում ենք այն փաստը, որ հուլիսի 12-ին երկար դադարից հետո կայացել է 4-րդ նիստը։ Նա նշել է, որ Ռուսաստանը պատրաստ է կողմերին խորհրդատվական և փորձագիտական աջակցություն տրամադրել։
Տիտամնացականյան, Free News, Ազատ Լուրեշ։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը հայտարարել է, որ Ադրբեջանի ագրեսիան սարսափելի է եւ որ մարդասիրական օգնությունը Արցախի ժողովրդին սադրանք չէ, այլ անհրաժեշտություն։ Շիֆը ընդգծել է այն փաստը, որ Ադրբեջանը պարտավոր է թույլ տալ Բերձորի միջազգով հումանիտար բեռների տեղափոխումը եւ որ ԱՄՆ պետք է աջակցի Հայաստանին ու Արցախին։ Այլ թեմաներ, ՊԵԿ-ը կանխել է ոչ ճշգրիտ տարածման հայտարարագրերով հագուստի ու կոշիկի ներմուծման դեպքեր։ Մանրամասները դիտեք ներկայացվող տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետուվաշնի ծառայողները կանխել են չհայտարարագրված խոշոր քանակությամբ հագուստի տեղափոխումը։ Հորերս Մաքսակետ ժամանած Բեռնատարը, որը վարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԳՍ-ն, տեղափոխել է Ռուսաստանի Դաշնության վերին Լարս անցակետում լրացված տարածման հայտարարագրով ձևակերպված ապրանքներ։ Մաքսային ծառայողների կողմից իրականացրած հսկողության արդյունքում պարզվել է, որ Բեռնատարի մեջ առկա են չհայտարարագրված ապրանքները, մասնավորաբար 2330 կիլոգրամ ընդհանուր քաշով նոր հագուստ, որի արժեքը ըստ հուլիսի 27-ին կազմված համապատասխան հայտարարագրի կազմել է 2,542,000 ռուսական ռուբլի, շուրջ 11 միլիոն դրամ։ Նշված բեռի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության վերին Լարս անցակետում կազմվել է տարածման հայտարարագիր։ Նշենք, որ ի սկզբանե տվյալ ապրանքների վերաբերյալ հայտարարագիր չի եղել, այն կազմվել է ավելի ուշ ապրանքների Բագրատաշենի անցակետ հասնելուց 2 օր անց։ Այս պատճառով Ռուսաստանի Դաշնության Մաքսային ծառայության աշխատակիցների կողմից տվյալ հայտարարագիրը հետ է կանչվել ճանաչվել է անվավեր, քանի որ հայտարարագրման ժամանակ ապրանքները պետք է գտնվեն ուղարկող երկրի Մաքսային մարմնում։ Փաստի առթիվ Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետ բաժնում կազմվել է Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն, Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով։ Ապրանքները տրանսպորտային միջոցի հետ միասին մի պահ են վերցվել Բագրատաշենի Մաքսային կետ բաժնի տարածքում։ Դեկտեմբերի 1-ից 2-ը Երևանում կանցկացվի Գիտության և Գործարարության օրեր 2023 համաժողովը, որի շրջանակներում Հայաստանը կհյուրընկալի հանրահայտ գիտնականների և այլ հյուրերի աշխարհի տարբեր մասերից։ Համաժողովը միտված է Հայաստանի տնտեսության հետագա առաջընթացին։ Մենք խորապես հավատում ենք, որ գիտելիքը սահմաններ չի ճանաչում և միասին կարող ենք հարթել գիտելիքի և գործարարության համատեղ ճանապարհը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, նշելով, որ նախարարությունը նախաձեռնել է մի միջոցառում, որը գիտնականների, գործարարների և ներդրողների համար ծառայելու է որպես մեկ միավորող հարթակ։ Հենց այս առիթով Երևանում դեկտեմբերի 1-ից 2-ը Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում կանցկացվի Գիտության և Գործարարության օրեր 2023 միջոցառումը։ Միջոցառման նպատակն է նպաստել բիզնեսի և գիտության գործակցության զարգացմանը, ակտիվորեն գործակցել միջազգային գործընկերների հետ և դրանով բացել շուկաներ, մեր իսկ գիտնականների համար ստեղծելով նոր հնարավորություններ։ Նախարարը նշեց մի քանի հանգամանք, որի միջոցով կարևորվում է համաժողովի անցկացումը։ Նորարարության խթանում գիտնականների գործարարների համար հարթակ տրամադրելով ցուցադրելու իրենց առաջադեմ հետազոտություններն ու հայտնագործությունները, համաժողովը խրախուսելու է նոր գաղափարների և տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք կարող են խթանել տնտեսական առաջընթացը։ Գիտելիքների փոխանակում Գիտության և գործարարության օրերը նպաստելու են գիտելիքի և փորձի փոխանակմանը ակադեմիական և գործարար համայնքների միջև։ Ներդրումների ներգրավում նման միջոցառման կազմակերպումը գրավում է ինչպես ներքին, այնպես էլ միջազգային ներդրողների ուշադրությունը, քանի որ պոտենցիալ շահագրգիռ կողմերը ակնտես են լինում նորարարության աճի ներուժին, նրանք կարող են հակված լինել ներդրումներ կատարել հայկական ստարտափերում և նախաձեռնություններում, աջակցելով երկրի տնտեսությանը և ստեղծելով նոր աշխատատեղերի հնարավորություններ։ Համաժողովի եւս մեկ կարևոր հանգամանքներից է միջազգային ճանաչումը, քանի որ դրա շրջանակներում ներգրաված են բանախոսներ եւ մասնակիցներ աշխարհի տարբեր երկրներից, որի միջոցով բարձրանում է նաեւ մեր երկրի ճանաչելիությունը համաշխարհային ասպարեզում։ Գիտության եւ գործարարության օրեր համաժողովն առաջին անգամ անցկացվել էր նախորդ տարի, որին մասնակցում էին ավելի քան 1000 մասնակիցներ, այդ թվում նաեւ Նոբելյան մրցանակի դափնեկիր Արդեմ Փաթափությանը եւ այլ ոլորտների հանրաճանաչ գիտնականներ ու հյուրեր։ Ինչպես նախորդ տարի, այս տարի եւս համաժողովին ներկա են լինելու պատվավոր հյուրեր Հայաստան կժամանի հայտնի գիտնական, գրող և փիլիսոփա Նասիմ Նիկոլաս Թալեբը, ով լինելու է միջոցառման գլխավոր բանախոսը։ Այս տարի ևս ունենալու են գիտության բիզնեսի ոլորտներում տարբեր հաջողություններ գրանցած հայ և օտարերկրյա հայտնի խոսնակների։ Ուրախ եմ հայտարարել, որ մեր ժամանակների ամենանշանավոր մտավորականներից Նասիմ Նիկոլաս Թալեբը մասնակցելու է համաժողովին որպես հատուկ հյուր։ Պարոն Թալեբի բեկումն այն ներդրում է գիտության, այդ թվում ֆինանսների, վիճակագրության
եւ ռիսկերի ոլորտում նրան համաշխարհային համբավ են բերել։ Ուղիղ տեսակապի միջոցով ասուլիսին միացավ նաեւ հանդրահայտ գիտնական Նասիբ Թալեբը։ Ինձ համար մեծ պատիվ է, որ համաժողովի շրջանակներում ներկա եմ գտնվելու Հայաստանում։ Երբ ես մեծանում էի Լիբանանում, այնտեղ հայեր շատ էին ապրում եւ իմ կապը նրանց հետ շատ սերտ է։ Հայաստան գալն ինձ համար նույնն է, ինչ հարազատ տուն վերադառնալը։ Մեր կապը հայերի հետ հաստատվել է դեռևս 2000 տարի առաջ, որն ամուր փոխկապակցված է մշակութային եւ պատմական թելերով։ Համաժողովի հիմնական գաղափարը գիտնականների, ներդրողների եւ գործարարների միջոլորտային համատեղ գործակցության միջոցով Հայաստանի տնտեսության զարգացումն ու ակտիվացումն է։ Առաջին հայացքից կարող է հարց առաջանալ, թե ինչպես է հնարավոր տարբեր ոլորտների ներկայացուցիչների համատեղ գործակցության արդյունքում ապահովել Հայաստանի հետագա զարգացումը։ Միջոլորտային գործակցության արդյունավետության մասին Նասիմ Նիկոլաս Թալեբը դիտարկում է իր օրինակով։ Երբ ես փոքր էի, հայրսով բժիշկ էր, ինձ հարցնում էր, թե ինչ մասնագետ եմ ուզում դառնալ։ Նա ինձ առաջարկում էր դառնալ բժիշկ, գրականագետ կամ բիզնես ոլորտի մասնագետ։ Իրականում ես երեք մասնագիտություններին էլ տիրապետում եմ եւ միջոլորտայնության շատ կարկառուն ներկայացուցիչներից եմ հիմա։ Մի կողմից ես զբաղվում եմ բիզնես ոլորտով, մյուս կողմից գրքեր եմ գրում, նաեւ սերտ կապ ունեմ գրականության հետ, որի շրջանակներում ունեմ բազմաթիվ գիտական աշխատանքներ։ Երբ խոսքը վերաբերվում է միջոլորտայնությանը, պետք է ասեմ, որ այն ինձ համար շատ կարևոր է։ Կարող եմ ասել, որ այն միայն ինձ օգուտ է տալիս։ Հայտնի գիտնականն աշխարհին հայտնի է որպես փայլուն ոչ ավանդական մտածող, նա մարդկանց խախուսում է մտածել շրջանակներից դուրս, ինչը կարևորվում է նորանոր գաղափարների իրականացմանը եւ դրանցում հաջողություններ գրանցելու գործում։ Ալբերտ Սաֆարյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեշ։ Միջազգային չափորոշչից ելնելով, մինչև 1 տարեկան լսողական խնդիր ունեցող երեխաները կվիրահատվեն։ Առաջին 6 ամիսը հայտնաբերման եւ ախտորոշման փուլն է, իսկ 6 ամսից մինչև 1 տարեկանը համապատասխան միջոցառումների։ Էրեբունի բժշկական կենտրոնում 19 տարի է, ինչ իրականացվում է կոլխեար իմպլանտացիայի ծրագիրը։ Այժմ նաև գործում է աուդիոլոգիական սքրինինգային ծրագիր, որը հենց ծննդատներում ստուգում է նորածինների լսողությունը։ Այն թույլ է տալիս խնդիրները վաղ հայտնաբերել եւ իրականացնել համապատասխան միջոցառումներ։ Սա առողջապահության նախարարության որդեգրած քաղաքականությունն է։ Ծրագրի կարևորության մասին է խոսել առողջապահության փոխնախարար Արտակ Ջումայանը։ Տվյալ ծրագիրը շատ կարևոր ծրագիր է, քանի որ գիտեք, արդեն մի քանի տարի շարունակ Երևանի բժշկական կենտրոնում երեխաները վիրահատվում են եւ վերջին մի քանի տարվա ուրեմն առողջապահության գործոնը որպես նախարարություն շատ բարձացվել է եւ արդեն երրորդ, չորրորդ տարին է մենք ամբողջովին վիրահատության եւ հետ վիրահատական 1 տարվա ուրեմն ռեաբիլիտացիոն շրջանը ամբողջովին կատարվում է պետպատվերի շրջանակներում։ Փոխնախարարի խոսքով այս պահին վերանայում են լսողական սքրինինգի ամբողջ գործընթացը, որը թվայնացվում է։ Կստեղծվի նաև էլեկտրոնային ռեգիստր, որը թույլ կտա ամբողջովին վերահսկել ծննդատնից մինչև վիրահատական գործընթաց և հետվիրահատական շրջան։ Ծրագրին կընդգրկվեն թե ԻՑՆ և թե կյանքի ընթացքում ձեռք բերած լսողական խնդիր ունեցող երեխաները։ Հայաստանում կոխլեար իմպլանտացիա իրականացնելու նախաձեռնությունը հայկական միջազգային հիմնադրամի ղեկավար Սալբի Ագարակյանի և UCLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ագիրա Իշիամանինն է եղել։ Վիրահատությունն ամբողջովին կատարվում է պետպատվերի շրջանակներում։ Սարքերի հրավիրված բժիշկների և այլ բաղադրիչների ծախսերը հոգում է հայկական միջազգային հիմնադրամը։ 2003-ին ՀՈՒՊՄ-ը բժիշկներ, բժաշխատողներ, մասնակետներ, մենք եկանք և շրջեցինք հիվանդանոցները, տարբեր հիվանդանոցներ Հայաստանի մեջ։ Եվ որոշեցինք, որ ծրագիրը տեղավորենք Երևանի հիվանդանոցի մեջ, ինչու, քանի մենք UCLA համալսարանի բժշկական կենտրոնից ենք, ուզեցինք, որ համալսարանի կամ հավասար բժշկական կենտրոնի մեջ ցնենք այդ ծրագիրը, որ իսկապես ունենանք այդ արդյունքները։ Ծրագրի շնորհիվ 230-ից ավելի երեխա լսում և խոսում է։ Հայաստանում 4-րդ աստիճանի ծանրալսություն ունեցող 15 հիվանդի մոտ 1 ամիս առաջ կատարվել է կոխլեար իմպլանտացիա, տեղադրվել է խխունջային իմպլանտ։ Այդ նպատակով ԱՄՆ-ից Հայաստան էր ժամանել USLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ագիրա Իշիաման, որն էլ և Էրեբունի բժշկական կենտրոնի պրոֆեսիոնալ թիմի հետ իրականացրել է վիրահատությունները։ 2022 թվականը վիրահատությունների առումով Էրեբունի բժշկական կենտրոնում ռեկորդային է եղել։
ընդունել։ Կատարվել է աննախադեպ 25 վիրահատություն։ Առանձնահատուկ է նաև, որ վիրահատվածների մեջ շատ են մանկահասակները, ինչն իդեալական տարիքային շեմ է նման վիրահատությունների դեպքում։ Էրբունի բժշկական կենտրոնի գլխավոր տնօրեն Հարություն Խուշկյանի, Ճապոնիայի դեսպանի և ԱՄՆ դեսպանատան ներկայացուցչի ներկայությամբ 1.5 տարեկան Դանիելին միացվեց արտաքին լսողական սարքը։ Կոխլեար իմպլանտացիայի ծրագիրը պարզապես վիրահատություն չէ, այլ համալիր միջոցառումների շղթա է, որը սկսվում է հիվանդների ընտրության հստակ չափանիշներով և ավարտվում հետվիրահատական երկարատև աշխատանքով, քանի որ լսողությունը վերականգնելուց հետո անհրաժեշտ է լինում զարգացնել երեխայի խոսքը։ Անաղմուկ աշխարհի ձայներն այսօրվա գեր ժամանակակից սարքավորումների միջոցով լիարժեք կդարձնեն լսողության խնդիր ունեցող բազմաթիվ հիվանդների։ Նարնե Ղուկասյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Անդրադառնանք միջազգային նորություններին. Ուկրաինա-ռուսական լայնամասշտաբ ներխուժման սկզբից ի վեր մոտ 50,000 ուկրաինացի կորցրել է ձեռքերն ու ոտքերը։ Նրանց թիվը կարող է ավելի մեծ լինել, քանի որ պրոթեզավորումը ժամանակ է պահանջում և որոշ տուժածներ վնասվածքից հետո շաբաթներ կամ ամիսներ շարունակ ամպուտացիայի են սպասում։ Բացի այդ, պրոթեզների արժեքը կարող է հասնել մինչև 50,000 եվրոյի, մինչդեռ ուկրաինական իշխանությունները յուրաքանչյուր վիրավոր զինվորին վճարում են մինչև 20,000 եվրո, իսկ քաղաքացիական ինչ հաճախ ընդհանրապես չեն կարողանում բուժվել և ստիպված են լինում դիմել բարեգործական կազմակերպությունների։ Մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Օգոստոսի 2-ի գիշերը Ռուսաստանը կրկին իրանական շահիդ անոթաչուներով հարձակվել է Կիևի և Օդեսայի վրա։ Մայրաքաղաքում պայթուններ են հնչել։ Կիևի իշխանությունները հայտնում են, որ մայրաքաղաք թռչող բոլոր կամիկադզե անոթաչուները խոցվել են։ Կիևի բնակիչների մեջ զոհեր և վիրավորներ չկան։ Ըստ Կիևի քաղաքապետի, քաղաքի 3 թաղամասերում ընկել են խոցված անոթաչու թռչող սարքերի բեկորներ, սակայն լուրջ վնասներ չկան, մի տեղ վնասվել է ոչ բնակելի շենք, մյուսում ծառը։ Օգոստոսի 1-ից Իսլանդիան դադարեցրել է իր դեսպանության աշխատանքը Ռուսաստանում, դառնալով նման որոշում կայացրած եվրոպական առաջին երկիրը։ Մոսկվայում Իսլանդիայի դեսպանատան գործունեությունը դադարեցնելու մասին որոշումը չի նշանակում խզել դիվանագիտական հարաբերությունները, հենց որ պայմանները թույլ տան, Իսլանդիան առաջնահերթության կարգով կվերականգնի դեսպանատան աշխատանքը, հայտարարել է Իսլանդիայի արտգործնախարարությունը։ Մոսկվան պատասխանել է, որ նման որոշումը անխուսափելիորեն պատասխան արձագանք կստանա։ Իսլանդիան նաև հայտնել է Ուկրաինայում դիվանագիտական իր ներկայությունը մեծացնելու մասին։ Իսլանդիայի դիվանագետները օգտագործելու են Լիտվայի դեսպանատան շենքը։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփին ևս 4 մեղադրանք առաջադրվել։ Տաշնային դատախազները Թրամփին մեղադրում են 2020 թվականի ընտրությունների արդյունքները տապալելու իշխանությունը պահպանելու փորձի համար։ 45-ջանոց մեղադրական եզրակացությունում նշվում է, որ Թրամփը փորձել է թույլ չտալ կոնգրեսին հաստատել դեմոկրատ Ջո Բայդենի հաղթանակը և զրկել ընտրողներին արդար ընտրությունների իրավունքից։ Դատախազներն ասում են, որ Թրամփը գիտեր, որ Ջո Բայդենի նկատմամբ իր հաղթանակի մասին պնդումները կեղծել, սակայն նա կրկնել է դրանք ամերիկյան հասարակության մեջ անվստահության և զայրույթի լարված մթնոլորտ ստեղծելու և ընտրական գործընթացի նկատմամբ հանրային վստահությունը խաթարելու համար։ Ղազախստանի Ալմատի քաղաքի բարձրահարկ շենքերից մեկում օգոստոսի 1-ին բռնկված խոշոր հրդեհի հետևանքով զոհեր չկան։ Հիվանդանոց է տեղափոխվել 31 մարդ, այդ թվում 16 երեխա։ Արտակարգ իրավիճակների քաղաքային վարչության մամուլի ծառայությունն ավելի վաղ հայտնել էր, որ Ալմատի միկրոշրջաններից մեկի 16 հարկանի շենքում հրդեհ է բռնկվել, որից հետո հրդեհը հասել է էլեկտրական մալուխներին, վերելակին։ Փրկարարները հայտնել են շենքից ավելի քան 300 մարդու տարհանման մասին։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը հայտնել է, որ Նիգերում ռազմական հեղաշրջումից հետո ստեղծված իրադրության ֆոնին Ֆրանսիայի իշխանություններն սկսել են Նիգերից հայրենակիցների տարհանումը։ Իտալիայի արտգործնախարարությունը նույնպես հայտարարել է Նիգերից համակաղակացիների տարհանման մասին, դեսպանատունը մնում է բաց։ Հուլիսի 30-ին հազարավոր մարդիկ Նիգերում ակցիա էին դուրս եկել ընդդեմ Ֆրանսիայի և Արևմտյան Աֆրիկայի պետությունների, տնտեսական համայնքի, նաև ի պաշտպանություն հայրենիքի պաշտպանության ազգային խորհրդի, որը ձևավորվել է պետական հեղաշրջման մասնակիցների կողմից։
կողմից։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին, մինչ նոր հանդիպում։